Հոկտեմբերի 1-ին Արտաշատի քաղաքապետ Արգամ Աբրահամյանի նախաձեռնությամբ եւ առաքելություն Հայաստան բարեգործական կազմակերպության աջակցությամբ Արտաշատ քաղաքում տարեսների առաջ իր ընկալ դռները բացեց բարեգործական ճաշարանը։ Նորաբաց կենտրոնը տաք սնունդ կհատկացնի շուրջ 60 տարեց եւ անապահով մարդկանց։ Այստեղ ճաշից բացի կմատուցվեն նաեւ տարաբնույթ սոցիալական ծառայություններ։ Տեղում կցուցաբերվի առաջնային բուժօգնություն։ Ճաշարանը հիմնովին վերանորոգված է։ Բավականին անմաղթար վիճակում էր։ Դուք այստեղ հիմա տեսնեք բավականին լավ վերանորոգված, որը քաղաքապետը իրականացրեց, ես շատ ուրախ եմ, որ իրեն կարեցին այս բանը, որտեղ մենք դրա համար որ պայմաններ չկար ճաշարան աշխատացնում, ինձ տնային սոցիալական ծառայություններն ենք իրականացնում։ Մեր քաղաքապետ Արգամ Աբրամյանի նախաձեռնությամբ այն բացվեց, այսօրվանից գործում է և այնտեղից օգտվելու են 60 շահառուներ, քաղաքի 60 շահառուներ, որից 30-ը միայն տարեցներ են, իսկ 30-ը սոցիալապես անապահով ընտանիքի մարդիկ։ 104 տարեցների վիճակի չեն այցելել կենտրոն։ Նրանք անհրաժեշտ խնամքն ու կենցաղային սպասարկումը կստանան տնային պայմաններում։ Նշենք, որ առաքելություն Հայաստան բարեգործական կազմակերպությունը Հայաստանի Հանրապետության կառավարության հետ համատեղ 2013 թվականից Երևան քաղաքում եւ Հայաստանի Հանրապետության 5 մարզերում իրականացնում է համաշխարհային բանկի աջակցությամբ եւ Ճապոնիայի սոցիալական զարգացման հիմնադրամի կողմից ֆինանսավորվող Հայաստանի աղքատ եւ կարիքավոր անձանց կենսամիջոցների բարելավում դրամաշնորհային ծրագիրը, որի նպատակն է հաշմանդամություն ունեցող եւ անապահով այլ շահառուներին ընձեռել ինքնաբավ կենսապայմաններ եւ զբաղվածության հնարավորություններ, ինչպես նաեւ մատուցել կենսականորեն անհրաժեշտ ծառայություններ։ Գոհար Ներսիսյան, Գեղամ Նահապետյան, Լուրեր։